Անցած տարի լույս տեսավ գիրքս գրադարանի համալսարանի տեղադրության նոր վարկած վերնագրով, որը դարձավ իր էությամբ բավականին հետաքրքիր երևույթ հայագիտության մեջ, այստեղ բավականին մեծականակ փաստերի եւ հզոր փաստերի հիման վրա ինձ հաջողվեց ապացուցել, թե որտեղ է գտնվել իրականում գլադարանի համալսարանը։ Գլադարանի համալսարանը արդյունքում բավականին հետաքրքիր փաստեր ի հայտ եկան եւ ապացուցվում է, որ գտնվել է Վայոց ձորում, բնականաբար գտնվել է Եղեգիսի ձորում, Եղեգիած ձորում, Եղեգիս քաղաքի մոտ եւ Հերմոնի վանքին կից։ Եվ այսպիսով մենք կարողացանք մեկ փակ էջ, մութ էջ լույս սփռել, քանի որ դե արդեն 125 տարի է մեր հայագետները որոնում են գլադարանի համալսարանի տեղը, բազմաթիվ տեղեր նշված է, այդ թվում նաև թանահատը, որը իրականում չի համապատասխանում իրականությանը, չկա լուրջ փաստ, որը այդ ասի։ Այստեղ հավաքված են լուրջ փաստեր, որոնք ապացուցում են, որ դա եղել է ոչ թե թանահատում, այլ եղել է Եղեգիած ձորում։ Գրքում կա այդ փաստերը։ Սա էլեկտրոնային տարբերակով նույնպես դրված է։ Հա, եթե երկու բառով ասեք։ Երկու բառով ասեմ։ Երկու բառով ասեմ։ Ուրեմն Ղևոն Դալիշյանի մոտ կա մի փոքրիկ հատված, բերված ուրեմն հիշատակարանից, Ոմն Հովանես անունով ուրեմն գրիչի, որը իր Մատյանը գրել է Հերմոնի վանքում, եւ նա վերջում գրում է. «Գրեցի այս Մատյանս Հերմոնի վանքում, ուրեմն արվոտս Եսայի նչեցի»։ Սա շատ հետաքրքիր փաստ էր, որ իմ ուշադրությունը գրավեց, այսինքն թե մարդը գտնվելով Հերմոնի վանքում, գրելով իր գիրքը Հերմոնի վանքում, գտնվել է նաև Եսայի նչեցու կողքին նրա մոտ, եւ հենց այդ փաստը ստիպեց, որպեսզի ես նայեմ հատկապես այդ վարկածը, թե ինչպես կարող է լինել Հերմոնի վանքի մոտ գլադարանի համալսարանը, եթե այնտեղ հայտնի չէ որևիցե այլ եկեղեցի կամ վանք։ Եվ երբ որ ես ուսումնասիրեցի այդ տարածքը, պարզվեց, որ կա այդպիսի երկրորդ վանք, որը գտնվում է մոտավորապես 450 մետր բարձր այդ Հերմոնի վանքից, եւ մի հզոր ժայռի վրա, վերին հարթակի վրա կառուցված է 3 եկեղեցիներ։ Բացի դա, կան նաեւ օժանդակ շինությունների հետքեր այնտեղ, խաչքարեր կան, եւ այսպիսով կասկածից դուրս էր արդեն, որ իրոք գլադարանի համալսարանը գտնվել է Հերմոնի վանքի մոտ։ Դրան արդեն գումարվեցին լրացուցիչ այլ փաստեր, հենց մենակ այն բանը, որ ուրեմն աշխարհացույցում գրված է Եղեգիած ձորը, Վայոց ձորը Եղեգիած ձորն է, ուր կա գլադարանի համալսարան։ Վարդան Արևելցու աշխարհացույցի մասին է խոսքը։ Եվ տեղում այ կան շատ հետաքրքիր մանրամասներ, որոնք ասում են այն մասին, որ եղել է մեկ գմբեթավոր եկեղեցի եւ երկու ուրեմն մատուռներ, որոնցից մեկը եղել է ուրեմն թաղածածկ, իսկ երկրորդը հնագույն մատուռն է, որ այնտեղ հնագույն ժամանակներից դեռևս 10-րդ դարից ճգնավորներ են եղել, բնականաբար նրանք աղոթելու համար իրենց համար փոքրիկ մի մատուռ են սարքել եւ այնտեղ ուրեմն աղոթել են։ Այսպիսով ուրեմն այդ վանքը համարվում է անհայտ, չնայած իր այդպիսի հզոր պատմության։ Եվ երբ որ հետազոտեցի, պարզվեց, որ այդ վանքը բոլորի աչքի առաջ է եղել միշտ, եւ բոլորը գիտեն, բայց այլ անունով, բոլորը գիտեն Շատի վանք կամ Շատին վանք, իսկ այդ Շատի վանքը եղել է մեր վերին նորավանքը։ Եվ այս բոլորի բարձրագույն կետը դարձավ նա, որ ես պատի վրա, Շատի վանքի պատի վրա կարդացի նորավանք։ Ուրեմն, քանի որ հին քարերով, փլված եկեղեցու քարերով վերանորոգել են 1656 թվականին, այդ հին քարերը մեծ ընդարձակ արձանագրությամբ պարունակող տարբեր տեղեր են ընկել պատի վրա եւ անընթերնելի են համարվել մինչեւ այսօր։ Այդ անընթերնելի բեկորներից մեկի վրա ես կարդում եմ նորավանք, այդ արդեն, քանի որ եկեղեցու վրա այլ եկեղեցու անուն լինել չէր կարող։ Ես դիմել եմ կառույցների,
Ես չեմ ուզում հիմա նշել համապատասխան գերտեսչությունների ուրեմն ես բան չունեմ ասելու ուրեմն ես զրուցել եմ մարդկանց հետ ամիջապես ղեկավարների հետ ես չեմ կարողացել զրուցել ստրուկտուրայի մարդկանց հետ եմ զրուցել որոնք բոլորն ասում են դե փող չկա ուրեմն մշակույթի նախարարության առաջին հենց դե մշակույթի նախարարությանը նախ փողը տվողը կառավարությունն է մշակույթի նախարարությունը չէ հասարակ բան իհարկե ոչ պաշտոնական զրույցների ժամանակ ինձ հրապարակեցին թվեր որոնք ճշտված չեն իմ կողմից ես դիմել եմ դիմել եմ բայց ասում եմ ամիջապես ղեկավարների մոտ ես չեմ կարողացել մտնել ես չեմ կարող ասել Ես խոսել եմ մարդկանց հետ, որոնք մշակույթի բնագավառի աշխատողներ են, որոնք ասում են փող չկա, փող չեն տալիս։ Չէ, ես չեմ դիմել, որտեվ ես չեմ կարող դիմել։ Հավասարը չդիմելու է։ Հավասարը չդիմելու, իհարկե։ Դեռ բողոքելու իրավունք չունեք։ Բողոքելու։ Որտեվ չեք ուզում անուններ տալ, չէ։ Չէ։ Չէ, հարցը նրանումն է, որ ես անուններ ինչպես կարող եմ տալ, երբ որ ես ղեկավարի հետ ասեցի, հիմա դիմեք, ասեք խնդիրը, որպեսզի հասկանալի։ Խնդիրը հետևյալն է, եթե կառավարությունը չանդրադառնա այս խնդրի լուծման, քարաշեն մեծ շենք է, կարելի է նաև թեկուս շիֆերով ծածկել այդ ծածկը, թեկուս ժամանակավոր, չնայած մենք ձեզ հետ լավ գիտենք, ցանկացած ժամանակավոր երևույթ, դա իրենից ներկայացնում է մշտական, դրեցին շիֆեր, այդ շիֆերը հետո կկոտրվի եւ այլն էլի ոչ մեկը, բայց դա պիտի վերակառուցվի կամ գուցե ծածկվի ինչ որ ձևով, որը շատ մեծ ծախսեր չի պահանջում, բայց ոչ մեկն է արվում, ոչ էլ մյուսը, եւ այսօրվա դրությամբ այդ պատերն էլ են քանդվում, որովհետեւ քանի որ տանիք չկա, ամբողջ քարերը ուրեմն խարխլվում են եւ կկորցնենք մենք։ Մենք կորցնելու ենք այդ եկեղեցին շատ շուտով, կորցնելու ենք այդ մեծ արժեք ուրեմն բաները։